zararı men aşkatma herustatesim şu sebep duk aşkatmak lerakli ol. Duk karın kesi ben akaran genel zer aşkata varsın. Ha? Anne ne zararı men anne ne soru etti ki tartışı. Çek çek karın genel. Որովհետև մեր մոտ դժգոհություն միշտ է պետք անի, ինչ որ մեկը ինչ որ մեկին սիրում ենք, ինչ որ մեկին չենք սիրում։ Այստեղ կար մարդ, որը չէր սիրում Վարամ Սահակյանին։ Ես պաշտում եմ Վարամ Սահակյանին, գիտեմ ես ուրամեն ամենատաղանդավոր մարդկանցից մեկը։ Իսկ սուբյեկտիվ չի ամեն դեպքում մոտեցումը, չէ՞։ Ուրեմն տեսնում եք, որ ամեն մեկն էլ իր սուբյեկտիվ կարծիքն է հայտնում, իսկ որպես իմանանք Վարամ Սահակյանի մասին ավելի օբյեկտիվ կարծիքը, ամիսը մի քանի անգամ կարող է գնալ ռուսական թատրոնի շենք, որտեղ գնում են Վարամ Սահակյանի ներկայացումները։ Դալիճում կա 700 հոգի մարդ։ Այսինքն, այսօրվարով Վարամ Սահակյանի միակուլպա ներկայացումը նայել է մոտավորապես 450,000 հոգի մարդ։ Դա կարծիքա Վարամ Սահակյանի մասին։ Դա սուբյեկտիվ է թե օբյեկտիվ։ Դե որ այդքան շատ Վարամ Սահակյանին, երևի մարդը ինչ որ մի ֆրազ ասել, այստեղ մի քիչ առաջ ասին, որ Զարա Արամյանը հումորիստ է։ Բայց դա չի իրականությանը, չի համապատասխանում։ Մարդը ունի իր անձնական կարծիքը, որ Զարա Արամյանը այն մարդկանցից է, որը որ փորձել է երաշտական ֆոնդը փրկի իր անձնական առողջության հաշվին, ոչ ոք դրա մասին չի խոսում։ Այն որ Զարա Արամյանը ասել արել է բավականին մեծ աշխատանք ռադիոյով եւ հեռուստատեսիան աշխատելու ժամանակ, տարիների ընթացքում է փորձ գալի կան բաներ, որոնց մասին անպայման չի դուրս գալ եւ գոռալ, այնպես որ ամեն մեկ ունի իր արժանին, ինչ պերճի մասին դու կարծում ես, որ չարժի, այդ տղան թողնելով ամեն ինչ եկել այսօր մեր լավագույն երիտասարդներից մեկն է։ Ներեցին մի բան ասեմ, հետո կշարունակեմ։ Բանը գիտան, ես պատասխանեմ, հետո գնամ, դուք պատասխանեք։ Դե չէ, ուրեմն ստացում ես։ Չէ, ես վրաս եմ, դամար, ասեմ գնամ, այո։ Այո։ Սկսել են հետաքրքրվել, թե իրենց բյուջեյով ու ինչ է տրվում, նորմալ են։ Իհարկե նորմալ են, դա շատ լավ, անտակալ ես ողջունում եմ։ Կային այլ մշակույթի գործիչներ, որոնց բնականաբար ավելի առաջնային են, քան շատ են։ Կային, եղել են ու հլետեր ամենատինելու են։ Հնեց որ, գիտեք ինչ, եթե մենք տանք այն մյուսին, տանք եսօր որևէ Պողոս Պողոսյանին, այդ ժամանակ ասենք, բայց ինչի ոչ Զարա Արամյանին։ Պարոն Թոխաձյան, ինձ դուք ունակիցեք, որ Երևանի Երևանի ֆոնդը փոխանցվի Սամանամերձ գյուղերին։ Երևանի Երևանի ֆոնդը ինչից է կազմված, դուք գիտեք։ Բյուջեի որոշ հատված տոնակատարության համակարգը։ Իսկ որ քաղաքապետան այսօր վարով լինելով իր բյուջեն տրամադրելով նախ տոնակատարությանը եւ երկրորդը փոխանցելով սահմանամերձ գյուղերին, դրա մասին գիտեք, այնպես որ արվում է այդ աշխատանքը, ինչ չի։ Իսկ ինչի՞ պետք է ամեն ինչը քննարկվի։ Չէ, կա որոշում, որոշումը ընդվել է, գումարները ուղարկվել են եւ մինչեւ հիմա անընդհատ, այո, լինում են խմբեր են կազմում, որոնք որ գերում են։ Իմ կարողության, հա, եթե ինձ մասնա որպես ավականո անդամ, ես չեմ կարողանում անդամ դինեմ սահմանամերձ գյուղերում, բայց ես կարողացել եմ Արմեն Համբարձումյան այդ միասին վարձել ավտոբուսներ, որոնք որ սահմանամերձ գյուղից ամեն իմ ներկայացմանը բերում են 100 հոգի երիտասարդներ եւ բարձր դասանաշերնու ցածրին չեն կարող, որտեղ մանկական ներկայացում չունենք, ու ամեն ներկայացման իրենք տեղյակ են, եւ դրա համար ես ինձ ասում եմ ապրես հրամ։ Իսկ նման ճոխ տոնակատարությունների ու միլիոններ ծախսել նման միջոցառումների վրա դուք դրա առիթը տեսնում եք։ Ես գտնում եմ, որ Երևանը Երևանը պետք է լինի, եղել է ու միշտ էլ պետք է լինի։ Այդպես բոլորը ճուզողի աշխարհը պետք է հանեն։ Հրեա հրավարությունով ամեն ինչը, որտեղ իմ երեխան, որ երբոր գոռում է ուրա այդ հրավարությունը, նաև ձեր երեխան, եթե վաղ ունեք Աստվածպայ, եթե չէ վաղ կունենաք։ Դա մենք ջրի ծորակի ջուր գալուց են ուրագորում։ Նույնտեղ մենք ենք, չէ՞, մի ժամանակ։ Այսօր բարով ուղղվեց։ Ուրեմն եկեք բոլորս միասին անիմաստ խոսելը դուք օգնենք այդ գյուղերին։ Գնանք այնտեղ, այստեղ կանգնել տեղ եկեք, գնանք այնտեղ։ Գնանք աշխենք, ցանենք, վարենք, շինարարություն անենք։ Ինչ ենք այդտեղ մնացել հարցեր տալիս։